Բարիօր, սիրելի գործընկերներ, փետրվարի 15-ը մանկական քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օրն է եւ այդ կապակցությամբ մեդիա կենտրոնում տեղի կունենա քաղցկեղով հիվանդ երեխաների բուժման հնարավորություններն ու խոչընդոտները Հայաստանում թեմայով մամլո ասուլիս։ Մեր այսօրվա բանախոսներն են կլինիկական հոգեբան, քիմիաթերապիայի մուրացան համալսարանական հիվանդանոցի հոգեբան Ալիսա Քամալյանը, ուռուցքաբան արյունաբան Լուսինե Հակոբյանը, Pride of Health Armenia հիմնադրամի հիմնադիր տնօրեն Անահիտ Բարսեղյանը եւ Ֆոնդ 100 բարեգործական հիմնադրամի տնօրեն Տիգրան Բալոյանը։ Հարգելի բանախոսներ, շնորհակալություն մեդիա կենտրոնում հյուրընկալվելու համար եւ Նախ Տիկին Հակոբյան, կխնդրեմ ձեզ ներկայացնել ընդհանուր պատկերը, ինչպիսին է Հայաստանում մանկական քաղցկեղով հիվանդացության ըստ տարբեր պաշտոնական տվյալների, մինչև 100 հիվանդացության դեպք է արձանագրվում, հստակ վիճակագրություն չկա եւ նախորդ տարի արձանագրված ուրեմն ցուցանիշների նշվում էր, որ Հայաստանում գրեթե 10 անգամ ավելի շատ երեխաներ հիվանդանում են բարորակ ուռուցքներով։ Նաեւ այս առումով ինչպիսի դինամիկա է արձանագրվում։ Ուրեմն, ինչպես արդեն նշեցիք, այո, մոտավորապես, եթե վերցնենք ստատիստիկ տվյալները, Հայաստանում մոտ միջև մի 100 երեխա է հիվանդանում տարեկան տարբեր քաղցկեղի տեսակներով։ Հստակ ստատիստիկա ցավոք սրտի Հայաստանում դեռ չկա, բայց այդ ուղղությամբ նույնպես տարվում են աշխատանքներ եւ հուսամ, որ մեր մոտ ապագայում մենք կունենանք նաեւ արդեն ավելի հստակ ստատիստիկ տվյալներ, թե որ քաղցկեղի որ տեսակները, որ ինչ տոկոսային հարաբերակցությամբ են հանդիպում, ինչ տվյալներ ունենք նաև տարեց տարի փոփոխության մասին, այսինքն տարվում են այդ աշխատանքները։ Ինչ վերաբերվում է քաղցկեղի տեսակներին, դե բնականաբար մանկական տարիքում ավելի հաճախ են հանդիպում լեյկեմիաները, մնացած ուղղությունները արդեն ավելի պակաս թվով են հանդիպում, բայց մոտավորապես տարին այդքան։ Տենց տվյալներ խոսացող մեծ ավելացման մասին չկան, բայց որպեսզի ավելի հստակ այդ տվյալները լինեն, արդեն երբ որ մանրամասն աշխատանքներ կավարտվեն, այդ ժամանակ ավելի հստակ կասեմ։ Իսկ ունենք ցուցանիշներ, թե բուժելիության աստիճանը ինչպիսին է, որովհետև մեր նախորդ քննարկումների ընթացքում մեր բանախոսներից նշում էին, որ որոշ հիվանդությունների դեպքում Հայաստանում բուժելիության ցուցանիշը մանկական քաղցկեղի դեպքում չի զիջում զարգացած երկրներին, բայց որոշների դեպքում մենք շատ լուրջ խնդիր ունենք։ Կարող եք ներկայացնել, առանձնացնել, որոնք են դրանք։ Տեսեք, ուրեմն շատ հետաքրքիր հարց է եւ բավականաչափ կարեւոր մի բան է։ Ասեմ ձեզ այսպես, ստատիստիկ տվյալները Հայաստանում շատ չեն զիջում, բայց այնուամենայնիվ զիջում են իհարկե զարգացած երկրներին, որը կախված է տարբեր հնարավորությունների հետ։ Շատ դեպքերում ուրեմն պետք է ավելի մանրամասնենք, օրինակ նույն լեյկեմիաների ժամանակ, եթե դա չի լինում օրինակ տրանսպլանտացիայի կամ այլ բաների խնդիրներ, հիմնականում շատ չեն զիջում տվյալները, բայց կան նաև պրոտոկոլներ, կան իրենք պիլոտ ծրագրեր, որոնք որ արվում են միայն արդ երկրներում, այսինքն ավելի մանրամասն պետք է այս ամեն ինչը ներկայացվի, որ հասանելի լինի կամ հասկանալի լինի։ Այլ հիվանդությունների առումով նույնպես մի շարք վիրահատություններ, օրինակ մեդուլոբլաստոմայի վիրահատությունները, ցավոք սրտի Հայաստանում մենք շատ վատ է իրականացվում եւ շատ դեպքերում իրականացվում է արտ երկրներում, շատ դեպքերում հիվանդները հետ են մեկնում Հայաստան եւ շարունակում են այստեղ բուժումը եւ այլն եւ այլն։ Այսինքն պետք է կոնկրետ առանձին քաղցկեղի տեսակ վերցնվի եւ նայվի, թե ինչ է պատճառը, այսինքն առանձին բոլոր բաները հիմա ներկայացնեմ, իսկ թվում դժվար կլինի։ Շնորհակալություն եւ եւս մեկ հարց ուղղված ձեզ, մանկական քաղցկեղի հետ կապված ո՞րն է առաջնային խնդիրը Հայաստանում։ Նկատի ունեմ հիվանդացության կանխարգելումը, եթե փորձենք դասակարգել բուժման բուն պրոցեսը, թե արդեն հետ բուժական այդ գործընթացը։ Տեսեք, ուրեմն խնդիրները շատ-շատ տարբեր են։ Կուզենամ սենց մի բան պատկերացնենք, որ եթե մենք խոսում ենք կանխարգելման մասին, մանկական քաղցկեղի կանխարգելումը ցավոք սրտի չունի սպეციფიկ ինչ-որ բաներ, դա այն առողջ ապրելակերպն է, որի մասին որ միշտ խոսվում է։ Այսինքն
առողջ ապրելակերպն է, դա կանխարգելումը։ Այսինքն սնունդը առողջ լինի, նորմալ լինի, ոչ թե տարբեր բաներով, կամ ասենք աղտոտվածությունը պետք է հնարավորինս պակասեցնել տարբեր այդ բաների հետ, նո թունավոր տարբեր քիմիկատների հետ հնարավորինս զերծ սպայել երեխաներին այդ շփումներից, այսինքն ընդհանուր բոլոր այդ բաները ճիշտ են։ Հատուկ սկրինինգ ծրագրեր, օրինակ մեծահասակների դեպքում ունենք սկրինինգ ծրագրեր, օրինակ թոքի քաղցկեղի համար սկրինինգ կա, տարբեր քաղցկեղների համար տարբեր սկրինինգներ կան։ Մանկական հասակում սկրինինգ ծրագրեր առանձին չկան։ Սկրինինգը այս դեպքում նաև որ նախ ծնողը ավելի ուշադիր լինի և շուտ դիմելություն լինի, և բնականաբար մեր առաջնային օղակը, այսինքն մանկաբույժները։ Դրա համար մենք հիմնականում աշխատում ենք մանկաբույժների հետ և աշխատում ենք նաև օրինակ տարբեր ձևերով, նաև լեկցիաներ, բաներ ունենք այդպես տարբեր տեղերում կարդացած, որ ավելի ուշադիր լինեն այդ հարցին, այսինքն սա է մեր հիմնական աշխատանքը։ Իսկ բուժման բուժընթացին, եթե անդրադառնանք, որքանով է մատչելի բուժումը, հա, մանկական քաղցկեղի դեպքում։ Ուրեմն մանկական քաղցկեղի բուժումը բավականաչափ թանկ հաճույք է, հաճույք ասելով իհարկե ճակերտներ, մեր դա շատ թանկ մի բան է և շատ դժվար է իրականացնել Հայաստանի պայմաններում, որովհետև մենք ունենք այդ դեպքում մի շարք դեղորայք, որը բավականաչափ թանկ է և ոչ բոլոր այդ դեղորայքն է տրվում պետության կողմից, բայց փառք Աստծո մենք ունենք ֆոնդեր և մի ֆոնդ չի դա, ունենք ֆոնդեր և երկու ֆոնդի ներկայացուցիչ հիմա մեզ հետ ներկային, ֆոնդերը բավականին շատ են և փառք Աստծո կարողանում են մեզ օգնել և կարող եմ այսպես նաև և հպարտությամբ և շատ ինչ-որ բանով ասել, որ փառք Աստծո վերջի տարիներին մենք չունենք ոչ մի երեխա, որը գումարի բացակայության պայմանով պատճառով չստանա իր բուժումը, այսինքն բուժումը հետաձգվի կամ բուժումը կիսատ մնա կամ ինչ-որ մի բան լինի, և իսկապես շատ շնորհակալ եմ մեր ֆոնդերին, որոնք որ մեր կողքին են և միշտ օգնում են մեզ։ Շնորհակալություն, հիմա լսենք Տիկին Բարսեղյան ձեզ, Bridge of Health Armenia հիմնադրամի հիմնադիր, տնորեն, այդ ֆոնդերից մեկի ներկայացուցիչը, այո, առողջության կամուրջ, կխնդրեմ ներկայացնել ձեր հիմնադրամի գործունեության մասին և ընդհանրապես որքանով է այսօր առանցքային հենց նման հիմնադրամների աջակցությունը բուժման գործընթացի կազմակերպման մեջ։ Հիմնադրամը արդեն 5 տարի աշխատում է Հայաստանում, աշխատում է բոլոր կլինիկաների հետ, որտեղ որ կան մանկական հիմնոթերապիայի բաժանմունքներ, բոլոր երեխաների հետ, որոնք կարիք ունեն։ Մեր համար կարևոր չի, որ կլինիկայում աբուժվում երեխան և ու մոտ, կարևոր է, որ կա երեխա, որ ունի խնդիր, և մենք հնարավորինս փորձում ենք օգնել լուծել այդ խնդիրը։ Դա կարա լինի արյան բացակայություն, օրինակ դոնորներին ենք մանկ գալիս և փորձում արուն գտնել երեխաների համար, լինում են դեպքեր, երբ որ շատ չճարվող արյան խումբա ուրեզս և այլան, և մենք կարողանում ենք դա այդ հարցը լուծել, ոչ միայն Երևանի, այլ ամբողջ Հայաստանի մասշտաբով։ Բացի նրանից ֆինանսական աջակցություն իհարկե, որովհետև դեղորայքի մի մասը գրանցված չի Հայաստանում, և մենք ստիպված ենք դա ավելի թանկ գնով, բայց պարտադիր ձևով գտնել, որտեղ առանց դրա հնարավոր չի սխեման կառուցել և ճիշտ բուժումը կազմակերպել։ Փորձում ենք անել բարեգործական միջոցառումներ, որպեսզի կարողանանք ֆանդրեյզինգներ անել և գումար հավաքել այդ երեխաների համար։ Ունենք տարբեր ծրագրեր, օրինակ միջոցառումներ հիվանդանոցներում, որպեսզի կարողանանք ունենք ստատիստիկա, ինչ այժմ ինչքան մանուկների է հաջողվել աջակցություն ցուցաբերել։ Երևի մոտ 90 հոգու արդեն այս տարիների ընթացքում։ Շնորհակալություն, և կապված այն հարցի հետ, հիվանդները իրենք են ձեզ դիմում, տեղեկանում ձեր ֆոնդի մասին, թե դուք ունեք կապ հիվանդանոցների հետ, երբ ինչպես է համագործակցությունը։ Երբ որ նոր էինք բացվել, մենք էինք գնում հիվանդանոցներով և ներկայանում, որ այսպիսի ֆոնդ գոյություն ունի և պատրաստ են օգնել։ Դրանից հետո արդեն որ բժիշկների հետ կապը հաստատված է, բժիշկը ոնց որ կապող օղակն է հիվանդի և ֆոնդերի միջև, և ինքը տեղյակ է պահում, որ կա այսպիսի հնարավորություն զանգ տալ և փորձել աջակցություն ունել ֆոնդերի կողմից։
Շնորհակալություն եւ ինչպիսի խնդիր ընդհանրապես կարող եք մատնանշել, որոնք են այն խնդիրները, որոնց առկայությունը շատ դեպքերում խոչընդոտում է առանց ձեր, հա, միջամտության լիարժեք բուժման գործընթաց ապահովելու։ Այսինքն, եթե չլինի ֆոնդերի ցուցաբերած աջակցությունը, բուժումը շատ երկար է տևում, մոտ մի տարի։ Եվ ռեսուրսը սպառվում է մի քանի ամիս հետո։ Եթե ֆոնդերը չաջակցեն, կեսից ոնց որ չսկսեն կողքից, ծնողների կողքին չկանգնեն կեսից, այդ նշանակում է, որ բուժումը կարա թերի գնա, ուղղակի զուտ դեղորայքի չլինելու պատճառով։ Կան իհարկե դեպքեր, որոնք Հայաստանից դուրս պետք է արվեն, օրինակ նույն տրանսպլանտացիայի խնդիրները, որոնք ստեղ չեն արվում, դա շատ մեծ գումարների մասին է խոսքը, և դեռ հələ այդքան չեն կաճել, որ կարողանանք այդքան գումարն էլ կարողանանք ճարենք, որ ուղարկենք տրանսպլանտացիայի, բայց կարող ենք աջակցել կողքից ինչ-որ որոշ հարցեր լուծել, նույնիսկ այլ բնագավառում։ Իսկ ձեր գումարների հավաքագրման այդ միջոցառումները ինչպիսի սփռման դաշտ ունեն, միայն Հայաստանում եք անում, թե նաև Թուրքիից եք փորձում։ Մենք ունենք նաև հիմնադրամ Միացյալ Նահանգներում, նույն հիմնադրամից։ Իրանք ոնց որ բազային գումարը ուղարկում են այն դեպքերի համար, երբ որ մեզ շատ անհրաժեշտ է դեղը շատ արագ ժամանակում, օրինակ զանգում է բժիշկը, ասում է այսօր է պետք, կամ վաղը այդ դեղը, ու մենք միշտ պատրաստ ենք գնել այդ դեղը հենց այսօր կամ վաղը, դա այդ ռիզերվն է, որը մենք ունենք։ Երբ որ մենք գիտենք երկարատև բուժումը և մեծ գումարների մասին է խոսքը, մենք տեղադրում ենք Facebook-յան էջի վրա նկարը երեխայի, իր պատմությունը, և փորձում ենք գումար հավաքել, իհարկե ներգրավում ենք ամբողջ հայությանը և ոչ միայն հայությանը, բոլորը մասնակցում են, նամանավանդ երբ որ երկար ես աշխատում, քեզ արդեն ճանաչում են և վստահում են, և շատ շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, որոնք մեր հետ են այսքան տարիների ընթացքում։ Իհարկե նաև ձեզ շնորհակալություն ձեր կատարած կարևոր գործի համար։ Մենք լսենք նաև, պարոն Բալոյան, ձեզ ֆոնդ 100 բարեգործական հիմնադրամի տնորեն, կխնդրեմ դուք ներկայացնեք ձեր հիմնադրամի գործունեությունը և այս ընթացքում ինչ խնդիրներ կան, որոնք կարող եք մատնանշել։ Հիմնադրամը ուղղությունը, նպատակները նույնն են, ինչ որ Անահիտը նշեց իրենց հիմնադրամին։ Գումարների հայթատելու եղանակն է մի քիչ տարբեր, թե չէ կատարվելիք աշխատանքը և ուղությունները լրիվ նույնն են, շատ անգամ համարյա միշտ համագործակցելով ենք անում, կան հիվանդներ, որոնց բուժման կեսը մենք ենք ֆինանսավորում, կես իրանք են ֆինանսավորում, հիմնականում ամբողջը կատարվում է բժիշկների ուղղորդությամբ, այսինքն բժիշկներն են ասում, այս հիվանդին պետք է այսպիսի օգնություն են երեխային, մենք ինքներս գրեթե երբեք չենք որոշում ում ինչ կան ոնց, դա մեր առաքելությունը չի, մեր առաքելությունը ժամանակին փոխհավաքել, հասցնել և նաև որոշակի տեխնիկական աջակցություն, ենթադրենք ես վերջերս առողջության կամուրջ հիմնադրամի հետ համատեղ իրենք գումարը հայթայթեցին, մենք կարողացանք պատվիրել և Եվրոպայից ստեղ բերել, հասցնել մաքսաձեռնել երեխայի պրոտեզ, մի խոսքով նաև այս տեսակ աշխատանք ենք փորձում կատարենք, որ ստացվում է։ Եղանակը գումարների հայթայթելու մի քիչ այլ է, մենք ֆոնդը կոչում ենք ֆոնդ 100, այսինքն մենք փորձում ենք բոլոր հնարավորինս մեծ զանգվածի ներգրավենք, ակնկալելով իրենցից ամսական գոնե 100 դրամ, այսինքն դրա համար կոչվում ֆոնդ 100, որպեսզի բոլորը հնարավորություն ունենան կատարել բարեգործություն անկախ իրենց ֆինանսական համեստ կամ ոչ համեստ հնարավորություններից։ Այդպիսի ֆորմատ ենք ընտրել, մենք աշխատում ենք մոտ մի տարի, ավելի ճիշտ ապրիլ ամսվանից անցած տարվա, որոշակի ճանաչողություն արդեն ունենք և նաև հաջողություններ։ Շնորհակալություն, կախտնիք չէ, որ նման ծանր հիվանդությունների դեպքում շատ կարևոր է նաև հոգեբանական կողմահա հիվանդի հետ տարվող աշխատանքը այդ առումով, կխնդրեմ ձեզ, Տիկին Քամալյան, ներկայացնել այդ ասպեկտից խնդիրը, ինչ աշխատանքներ են տարվում հիվանդների հետ այդ ուղղությամբ աշխատանքներ տանելու և ինչպես է դա անդրադառնում բուժման գործընթացի վրա։
Վերջին տասնամյակներին մանկական հոգեուռուցքաբանությունը այդ առանձին ճյուղ է հոգեուռուցքաբանության մեջ, բավականին մեծ տարածում ունի արտերկրում, մեր երկրում դեռ նոր-նոր առաջիկ հայլերն են ձեռնարկվում հոգեբանական հոգեսոցիալ աջակցությունը ինտեգրել քաղցկեղի խնամքի մեջ, շուրջ 1 տարի է, որ Բոստոնի Դանա Ֆարբեր հիվանդանոցի աջակցությամբ Մուրացյանի քիմիոթերապիայի կլինիկայում ստեղծվել է հոգեսոցիալ ծառայություն եւ մեծահասակների եւ երեխաների համար։ Ծառայությունը դեռևս նոր-նոր իր քայլերն է իհարկե կատարում, բայց կարծում եմ, որ ունենք արդեն ինչ-որ չափով հաջողություններ, քանի որ ընտանիքները արդեն կարողանում են ընդունել, որ կան մարդիկ բժիշկներից ու ֆոնդերից բացի, ովքեր որ կարող են իրենց նաև այլ աջակցություն ցուցաբերել, ընդ որում հոգեսոցիալ աջակցությունը սկսվում է հենց ախտորոշման պահից, այսինքն հոգեբանական հոգեսոցիալ աջակցությունը հիվանդության ամբողջ տրայեկտորիայում ամբողջ ընթացքում երեխային եւ ընտանիքին օգնում է, որպեսզի հաղթահարեն այն բոլոր դժվարությունները, մասնավորապես հոգեբանական հուզական դժվարությունները, որոնք որ իրենք բախվում են։ Մի փոքր կարող եմ ներկայացնել աշխատանքի ընթացքը, կարևոր բաղադրիչներից մեկն է պարբերաբար գնահատում կատարել, քանի որ երեխան իր զարգացման ընթացքի մեջ է գտնվում, բնականաբար հիվանդությունն ու զարգացումը իրար հետ փոխադարձաբար կապված են, քանի որ հիվանդությունը ազդում է երեխայի զարգացման վրա, մյուս կողմից էլ երեխայի զարգացման փուլը ազդում է հիվանդության ընդունման եւ հիվանդության ու բուժմանը ենթարկվելու վրա։ Հետեւաբար շատ կարեւոր է մշտապես գնահատել ու հասկանալ ինչպես է ազդում երեխայի վրա։ Այդ գնահատումները պարբերաբար բնույթ են կրում ու գնահատման կարեւոր մասը կազմում դուրս բերել երեխայի ու ընտանիքի խոցելի ու ռեսուրսային կողմերը, մի կողմից երբ խոցելի կողմերն ենք դուրս բերում, ըստ դրա կառուցում ենք մեր միջամտության պլանը, հա, փորձում ենք ավելի մինիմալացնել այդ ռիսկային գործոնները, որոնք որ կարող են խանգարել բուժման ընթացքին, մյուս կողմից էլ դուրս բերելով այն ռեսուրսային կողմերը, փորձում ենք դրանք ամրապնդել, որպեսզի երեխայի եւ ընտանիքի հուզական ամբողջ դրական ռեսուրսը ուղղվի բուժման ընթացքին, հա, բուժման բարեհաջող ընթացքին։ Քանի որ մեր մշակույթում մի քիչ խնդիր կա ախտորոշման մասին խոսելու, մասնավորապես թե երեխաների հետ ինչպես խոսեն, հաճախ իհարկե մենք խոսում ենք, որ պետք է անպայման երեխաներին բացատրել, ինչ է իրենց հետ կատարվում, բայց ծնողները դժվարություն են ունենում կապված նրա հետ, թե ինչպես խոսել եւ ինչպես ներկայացնել երեխային։ Շատ կարևոր եմ համարում նշել, որ պիտի անպայման երեխաներին ներկայացնել իրենց օրգանիզմի հետ ինչ է կատարվում, որովհետև անորոշությունը էլ ավելի ուժեղացնում է տագնապը։ Բայց թե ինչպես խոսել, օրինակ շատ կարևոր է հաշվի առնել երեխայի տարիքային առանձնահատկությունները, բնականաբար տարբեր կերպ խոսենք 3-4 տարեկան երեխայի հետ, հա, տարբեր կերպ կբացատրենք, իսկ արդեն դեռահասության տարիքում, քանի որ երեխաների վերլուծողականությունը ավելի բարձր մակարդակի է, բնականաբար իրենց հարցերը ավելի շատ են, ու այստեղ մենք շրջանցող պատասխաններով երեխային չենք բավարարի։ Մեր ծառայության շրջանակներում մենք վերջին մի քանի ամիսների ընթացքում այս բեկոր բժիշկ Վադելի հետ գիրքն ենք թարգմանել, որը որ երեխային հասու իրեն մաչելի լեզվով երեխային կարող է բացատրել, թե իր օրգանիզմում ինչ է կատարվում, թե տուրուցքը ինչպես է առաջանում, բջիջները ինչպես են աշխատում, ու երեխան միաժամանակ ներկելով եւ հոգեբանի կամ ծնողի հետ աջակցությամբ կարող է հասկանալ ու ուսումնասիրել, թե իր օրգանիզմում ինչ է կատարվում, սա բավականին լավ գործիք է կարծում եմ, որը կարող են օգտագործել թե ծնողները, թե մասնագետները։ Միևնույն ժամանակ շատ կարևոր է համարում ասեմ, որ նաև հոգեսոցիալ աջակցության մեջ մտնում է նաև քույր եղբայրներին աջակցությունը, ու այս գործիքը շատ լավ կարող է նաև աշխատել հիվանդ երեխայի քույր եղբայրներին բացատրելու համար, հա, ինչ է կատարվում իրենց քույր եղբայրների հետ, քանի որ երեխաները լինում են հիվանդանոցում, հաճախ առանձնացած են լինում իրենց հիվանդ եղբորից, ով որ հիվանդանոցում է գտնվում, ու շատ հաճախ իրենց չեն էլ տեղեկացնում, հա, ինչի է, որ հիմա քո մայրն ու քույր եղբայրը հիվանդանոցում են ու ամբողջ ուշադրությունը ոնց որ մյուս երեխայի վրա է, դրա համար շատ կարևոր եմ համարում սիբլինգներին մյուս քույր եղբայրների վրա էլ ուշադրություն գրավել ու իրենց էլ աջակցություն տրամադրելը։
Շնորհակալություն։ Տիկին Հակոբյան, ես կխնդրեմ ձեզ անդրադառնալ հետևյալ հարցին, թե բուժման տարբեր եղանակների հետ կապված քիմիոթերապիա, ճարակայթային բուժում եւ այլն տեխնոլոգիական առումով որ ուղղությամբ է, որ մեզ մոտ այսպես վիճակը ավելի լավ է եւ ընդհակառակը որ ուղղությամբ է, որ լուրջ խնդիրներ ունենք, որ մեր մանուկները զուտ տեխնոլոգիական առումով հնարավորություն չունեն Հայաստանում ստանալու անհրաժեշտ բուժումը։ Ուրեմն, քանի որ ես ինքս քիմիոթերապիայով եմ զբաղվում, կուզենամ քիմիոթերապիայի մասին խոսել, որովհետեւ ճիշտ չի լինի այլ մասնագետների մասին ինչ-որ բան ասել։ Կարծում եմ ճարակայթաբանները իրենք կասեն եւ մնացածը իրանք կասեմ, ես կուզենամ քիմիոթերապիայի վրա կանգառնեմ։ Դե ուրեմն ասեմ ձեզ, որ մեծ տոկոս սխեմաները, հիմնական մեծ տոկոս սխեմաները Հայաստանում հասու են։ Այն բոլոր պրոտոկոլները, որոնք որ ընդունված են, մեծ տոկոսը հնարավոր է իրականացնել։ Այն տոկոսը, որ հնարավոր չի իրականացնել, օրինակ մետատրիքսատի բարձր դոզայով քիմիոթերապիա չենք կարող իրականացնել, որովհետև օրինակ չենք կարող որոշել մետատրիքսատի մակարդակը արյան մեջ։ Հետևաբար չենք կարող այդ սխեմաները, որոնք որ պահանջվում են, դա չենք կարող իրականացնել, եւ եթե այդ տիպի դեպքեր են լինում, որ անհրաժեշտություն է ծագում այդ կոնկրետ այդ պրոտոկոլը, ապա տեղյակ է պահում, որ Հայաստանում դա հնարավոր չէ, եւ սա շատ մեծ տոկոս չի կասվում այս դեպքերը, եւ կան նաեւ որոշ դեպքեր, որոնք որ եթե հետազոտություններից ասենք, օրինակ PET հետազոտությունը մենք Հայաստանում չունենք, բայց որը կա Վրաստանում, Ռուսաստանում, այսինքն եւ քանի որ դա հետազոտություն է, այսինքն հիվանդները հնարավորություն ունեն մեկնելու եւ եթե կարիք կա այդ հետազոտությունը անցնելու, հիմնականում այդ հետազոտության գումարն էլ խնդրում ենք մեր ֆոնդերը մեզ օգնում են եւ իրականացնում ենք այդ հետազոտությունը, այսինքն հիմնականում մեծ-մեծ տոկոս դեպքեր հնարավոր է լինում իրականացնել քիմիոթերապիան։ Իսկ եթե պետական մասնակցության չափը որքանով է, արդյոք բավարար է, նկատի ունեմ, որ մինչև 18 տարեկանը, այո, դուժեցիք։ Մինչև 18 տարեկանը, այո, լրիվ պետպատվերով են բուժումը իրականացնում, այսինքն բոլոր այն բաները, որոնք որ Հայաստանում հնարավոր է անել, իրանք ստանում են պետպատվերով։ Ուղղակի այդ հնարավորությունների շեմի խնդիրն է, այո։ Այսինքն այդ դեղորայքը բանով, ասի այդ բոլոր դեղորայքները, որը որ չի տրվում պետության կողմից, ուրեմն խնդրում ենք եւ կատուցում են ֆոնդերը։ Իսկ եթե ֆոնդերի հետ հնարավոր համարում ենք, որ լինեն դեպքեր, եթե ֆոնդերի հետ կապը հնարավոր չլինի ապահովել կամ ֆոնդերը չունենան այդպիսի հնարավորություն, ի՞նչ պետք է անի այդ դեպքում հիվանդը, հիվանդի ընտանիքը։ Այսինքն եթե չկարողանան ֆոնդերը օգնել, հա, դե ի՞նչ գումարի սահմաներում է, ի՞նչն է պատճառը, այսինքն այդ դեպքում կոնկրետ դուք դեպք որ չկա դեպք, երբ որևէ հիվանդ չի եղել, այս վերջի տարիներին չի եղել ոչ մի դեպք, որ ինչ որ դեղորայք կարիք լինի եւ ֆոնդերը մեզ չօգնեն արդեն։ Ինչ ճիշտն է, ճիշտն է, առել են։ Իսկ քանի ֆոնդերի հետ եք աշխատում, քանիսն են այդ երկու ներկայացուցիչներ։ Շատ են, շատ-շատ են ֆոնդերը, ասեմ, որ օրինակի համար Նվիրիր կյանքը, Օգնեմ հիմնադրամը, Արամ հիմնադրամը, ունենք նաև Կամրջակ հիմնադրամը, ունենք նաև բազմաթիվ անհատ բարեգործներ, այսինքն ֆոնդերը բավականաչափ փարկաստ ու շատ են եւ կարողանում են օգնել։ Ես այդ դեպքը չեմ հիշում, որ ինչ որ դեղորայքի կարիք լինի եւ չկարողանան օգնել, եւ ասեմ, որ անգամ այդ հետաձգումը շատ, որ դա էլ է շատ կարեւոր, օրինակ դեպքեր է եղել, երբ որ զանգել են, ասենք, շատ հրատապ է հարկավոր, եւ պատկերացրեք, որ այդ դեպքում նույնպես մեզ օգնել են եւ շատ հրատապ է դեղորայքը, դեպքեր են ունեցել, երբ որ Անահիտ ինքնուրույն է դաժե բերել այդ դեղորայքը հաստրել, որովհետեւ շատ արագ է դա հարկավոր, եւ իսկապես շատ շնորհակալ եմ դրա համար։ Շնորհակալություն, Տիկին Բարսեղյան, դուք հայտնի եք, որ նաեւ այսպես անձնական առնչություն եք ունեցել ցավալի այս հիմնախնդրի հետ, այդ որն է ձեր ուղերձը, ձեր կոչը, հա, մանկական քաղցկեղով հիվանդացություն ունեցող, ուրեմն ընտանիքի անդամ ունեցողների, ուրեմն ընտանիքի անդամների, ծնողների։ Ծնողը կրկնակի դեր ադամի լուսերի վրա, նախ իր անձնական խնդիրներ դրդի կողմից, երրորդ երեխայի հիվանդանալը, դա նպաստման է, որ ընտանիքը կիսվում է ինքնության։ Շատ անգամ մայրը գտնվում է երեխայի հետ հիվանդանոցում, հայրը գումար է հայտնում, մնացած երեխաները տանն են, եւ շատ ծանր հոգեբանական իրավիճակ է տեղի ունենում ընտանիքում։
Այն ես կուզեմ ասեմ, որ այո, ճանապարհը շատ երկար է, շատ թանկ է, շատ հոգնածուցիչ, բայց ոչ մեկ իրավունք չունի հանձնվելու, որովհետև երեխան ինքը շատ մեծ ուժ ունի, շատ մեծ պոտենցիալ, ինքը մինչև վերջ պայքարում է, եւ ծնողը պետք է իր մեջ կրկնակի ուժը գտնի, որ կարողանա հենարան հանդիսանա իր երեխայի համար, եւ կապ չունի ավարտը, բացարձակ, ուսանք որ, չգիտեմ, թող բոլորը լավանան եւ ամեն ինչ լավ լինի, բայց նույնիսկ եթե չի ստացվում, մենք ծնողը պետք է իմանա, որ ինքը մինչև վերջ տրվել է եւ ամեն ինչ արել է երեխայի առողջանալու համար։ Շնորհակալություն, այս հարցի հետ կապված խնդրեմ, եթե դուք ունեք ասելիք։ Հարցը նորից կկոնկրետացնեք, որովհետև ես այդ նման ո՞րն է այն կոչը, որով կուզենայիք դիմել հիվանդ, ուրեմն ընտանիքի անդամ ունեցողներին, այն ինչ պետք է անել։ Իմ կարծիքով, երբ որ մարդիկ առնչվում են այս խնդրի հետ, իրենց համար սա անհասկանալի շատ վախենալու, ոնց որ մի ոլորտ են իրանք մտնում, ինչից ընդհանրապես տեղեկացված չեն ու ավելի շատ վատ բաներից են տեղեկացված, որովհետե քաղցկեղը ուրեմն մահա, իմ իմացած տեղեկություններով մոտ 70%-ը արդեն Հայաստանում է բուժվում հիվանդությունների, եւ մենակ հիվանդությունը չէ, այսինքն մի ամբողջ ինֆրաստրուկտուրա է աշխատում հոգեբաններով, ֆոնդերով, բժիշկներով, կողքից աջակցություններով, այսինքն սա մի ոլորտ է, որտեղ որը չի կանգնում, տեղում չի դոփում, եւ իրանք եթե տենց ստացվելա, որ իրանք ընկել են այդ ոլորտի մեջ, հաստատ կարան իմանան, որ հնարավոր ամեն ինչ արվում է, ինչ որ պետք է արվի, այսինքն ինչ որ այլ երկրներում ավելի զարգացած արվում, նույն մեխանիզմները, նույն ինստիտուտները ստեղ աշխատում են, եւ պարզ ասում ենք, ունենք այսօր լավ ստատիստիկա, որը գնում է դեպի վերև, ինքը բուժվող հիվանդություն է, գրիպի նման, ուղղակի թանկ։ Ծնողը պետք է իմանա, որ ինքը մենակ չի, որ մենք բոլորս իր կողքին ենք, ու մինչև վերջ։ Դա է ծնողը այն շատ կողքին։ Շատ կարևոր բան ասացիք, շատ շնորհակալություն, հարգելի բանախոսներ, եթե կա թեմայի հետ կապված որևէ բան, որ ուզենայիք հավելել, խնդրեմ ամեցեք, եթե ոչ մեր գործընկերներից հարցնեմ։ Նորից Արմենիա Ելինամունասյան ասացին, որ ասացիք, որ 100 դեպք է բացակում ամեն տարի, հիմա մոտավորապես Հայաստան որտեղ երեխայի բուժում անցնում։ Գիտեք, այս բոլոր հարցերը կարծում ավելի ճիշտ կլինի առողջապահության նախարարությանը, ես բժիշկ եմ, որը կոնկրետ իմ հիվանդներով եմ ավելի շատ զբաղվում, ես այդ ստատիստիկ տվյալներին ինձ շատ դժվար կլինի, եւ ինչքանով որ ես տեղյակ եմ, իրանք լրիվ այդպես ստատիստիկ այդ բաները նաև չկան, եւ որ ասում ենք 100, դա այսինքն մոտ 100 երեխա, միջև 100, ինչ վերաբերում է ինչքան են հիմա բուժումը ստա, ես կարող եմ ասել մեր կլինիկայի կոնկրետ հիմիկվա, ասենք մոտավորապես մի 10 երևի 2 երեխա, 13 երեխա, այդպես այդ քանակն է մոտավորապես մեր կլինիկայի այս պահին, այս պահի դրությամբ, այսինքն այդ բոլոր մնացած մեր ստատիստիկ հարցերը բոլոր մնացած կլինիկաների ես տեղյակ չեմ։ Երեխանի տենց կլինիկա կա Հայաստանում։ Հայաստանում երեխաները բուժվում են մեզ մոտ, մեր բաժանմունքում, արյունաբանական կենտրոնում, դա լեյկեմիաները եւ լիմֆոմաներն են հիմնական այնտեղ բուժվում, եւ ուռուցքաբանության ազգային կենտրոնում կա բաժանմունք, որ ավելի սոլիդ ուռուցքներով է զբաղվում, էլ այդ երեխաներն են բուժվում են այնտեղ։ Այսինքն հիմնականում այսքան այս բաժանմունքներն են զբաղվում։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, Պերեստին, եթե կա որևէ հավելյալ ասելիք, խնդրեմ համեցեք, եթե ոչ, շնորհակալություն ձեր շատ կարևոր գործունեության համար, մարդասիրական գործունեության համար, եւ այսքանով մեր ասուլիսը ավարտենք, միշտ նորանալու։ Շնորհակալություն։